Այսօր տոնը, տոն որը կոչվում է Արտվեստ երիտասարդական հանրապետական 3-րդ բաց փառատոնի մրցանակաբաշխություն։ Ներկայանալ, ճանաչվել, կայանալ։ Մայիսի 11-ից հունիսի 11-ը մայրաքաղաքի եւ մարզերի մշակութային կենտրոնները անհատ երիտասարդ ստեղծագործողներ Արտվեստ փառատոնի շրջանակում ներկայացրել են թատերական արվեստին, կինոարվեստին, երկարվեստին, կերպարվեստին, արվեստի այլ ոլորտներին առնչվող իրենց գործերը։ Փառատոնի կազմակերպիչներն ասում են, որ տարեցտարի աճում է մասնակիցների թիվը եւ բարձրանում ներկայացված աշխատանքների որակը։ Այս տարի շուրջ 350 հայտ է ստացվել Երևանից եւ մարզերից։ Երբ 3 տարի առաջ այս փառատոնը մեկնարկում էր, մենք հենց այս գաղափարն էինք հիմքում դնում, որ փորձել մշակույթին եւ արվեստին մոտ երիտասարդներին համախմբել, դրանց տրամադրել հնարավորություններ ինքնադրսևորվելու, փորձել հենց իրենց կողմից գնահատական տալ իրենց կատարած աշխատանքներին։ Ստեղծագործությունները գնահատել են ոլորտի մասնագիտական հանձնախմբերը, մասնակիցներին օգնելու համար կազմակերպվել են նաեւ վարպետության դասընթացներ։ Ես այնքան եմ ոգևորված, որովհետև գալիս է մի իսկապես հետաքրքիր, ուրույն մտածողությամբ, ազատ մտածողությամբ սերունդ է գալիս։ Ես արդեն 3-րդ տարին այս սկզբից էլ մասնակցել եմ միշտ հանձնախմբի մեջ եմ եղել։ Անցած տարիներին մի քիչ ավելի քիչ էին, այս տարի շատ ակտիվ եւ շատ ավելի շատ եւ բազմազան եւ ավելի որակյալ աշխատանքներ են ներկայացված տարբեր կերպարվեստի տարբեր ճյուղերից։ Երկարվեստի ոսկե մրցանակի արժանացավ Աննա Ղազարյանը։ Քարահունջի քրմերը, այսպես է վերնագրել իր նոր հավաքածուն Ժոզեֆինա Մուսախանյանը։ Հագուստին դիզայներական նոր լուծումներ տալով մոդելավորողը փորձել է ներկայացնել դեռ 7500 տարի առաջ Քարահունջում բնակվող հայերին որպես աշխարհի հնագույն քաղաքակրթության կրողների եւ տարածողների։ Դեռ ամիսներ առաջ այս հավաքածուն հեղինակը ցուցադրել է Էթնո Էրատո Մոսկովյան նորաձևության մրցույթում եւ արժանացել գլխավոր մրցանակի։ Արտվեստ երիտասարդական հանրապետական բաց փառատոնում հավաքածուի հեղինակը արժանացավ ոսկե մրցանակի։ Ուղղակի ուզում եմ, որ տարբեր բեմերում, տարբեր քաղաքներում, երբ որ իմ կոլեկցիան բարձրանում է բեմ, մարդիկ երբ որ լսում են Քարահունջի անունը, ես վստահ եմ, որ նրանք անպայման կփնտրեն, կգտնեն եւ կհասկանան, որ Քարահունջում, այսինքն Հայաստանում եղել է հին քաղաքակրթության բնորան։ Այսպիսի մրցությունները, մրցույթները օգտվում են փորձի փոխանակման ամենակարևորը։ Եթե ես նայում եմ իմ հասակակից ռեժիսորների աշխատանքները, հասկանում իմ սխալները, իմ թերությունները եւ իմ առավելությունները։ Բացի այդ, սա մի հնարավորություն է իմ ֆիլմը ցուցադրելու հանրությանը։ Լավագույն դերասաններ ճանաչվեցին Վահան Միրաքյան ու Սամվել Թադևոսյանը։ Թատեր արվեստ անվանակարգում ոսկե մրցանակը տրվեց Միլենա Ավանեսյանին։ Լավագույն բեմադրության համար ոսկե մրցանակներ ստացան Նարինե Գրիգորյանը եւ Արման Նավասարդյանը։ Արտվեստ երիտասարդական հանրապետական բաց փառատոնն այս տարի մեկ տանիքի ներքո խորագիրն ուներ։ Կազմակերպիչները վստահեցնում են, որ գալիք տարում նախատեսվում է մեծացնել փառատոնի աշխարհագրությունը, ընդգրկելով նաեւ Սփյուռքի երիտասարդ ստեղծագործողներին։ Մարի Խաչատյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։